Վայոց ձորի մարտ կատարած այցելության ժամանակ Նիկոլ Փաշինյանի ուղղությամբ Անձրևանոց նետածկինը ձերբակալվել է։ Միջադեպը տեղի ունեցել 3, երբ վարչապետը այցելել է Վայոց ձորի մարզի Եղեգնաձոր համայնքի Մալիշկա բնակավայր։ Ժամը 13:15-ի սահմաններում Մալիշկա բնակավայրի նոր կառուցված 8-րդ, 14-րդ և կենտրոնական փողոցների խաչմերուկին է մոտեցել 47-ամյա Միկին ու Անձրևանոցը նետել Փաշինյանի ուղղությամբ։ Նրան անմիջապես ձերբակալել են, մեղադրանք առաջադրել, ապա ստորագրությամբ ազատարձակել։ Կնոջ մասին հայտնի է, որ նա Բերձորից տեղահանված է, Մալիշկայում Արցով է ապրում։ Պաշտպանության նախին նախարար Սեյրան Օհանյանի և ևս 12 անձի վերաբերյալ քրեական վարույթի նախաքննությունն ավարտվել է։ Գլխավոր դատախազությունից հայտնում են, որ ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում քնվող գաղտնի նշագրմամբ քրեական վարույթով Սեյրան Օհանյանին մեղադրանք է ներկայացվել 7 դրվագով խոշոր չափերով վատման, անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախին նախագահ Մանուկ Վարդանյանին 2 դրվագով լիազորությունների չարաշահման, Գրիգոր Խաչատուրովին փողերի լվացման, զենքի մատակարար Դավիթ Գալստյանին խարդախության և փաստաթղթի կեղծման մեջ։ Հակակոռուպցիոն քաղաքացիական դատարանում 3 քննել են նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի և նրա ընտանիքի անդամների ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործը։ Դատախազությունը նոր տվյալներ է ներկայացրել, որ Գասպարյանի ընտանիքն այլ անձի անունով 2013 և 14 թվականներին ձեռք է բերել ևս 2 գույք։ Վլադիմիր Գասպարյանը պնդել է, որ իր համար են այդ գույքերը ձեռք բերվել։ Հաջորդ նիստը կգանա ապրիլի 26-ին։ Հակակոռուպցիոն դատարանում 3 շարունակվել է բարձրագույն դատական խորհրդի նախկին նախագահ Ռուբեն Վարդազարյանի գործով դատական նիստը։ Դատավոր Վահե Դոլմազյանը մերժել է Վարդազարյանի փաստաբանի ինքնաբացարկի միջնորդությունը։ Ռուբեն Վարդազարյանը մեղադրվում է արդարադատության իրականացմանը խոչընդոտելու մեջ։ Ըստ մեղադրանքի 2019 թվականի հուլիսի 19-ից զբաղեցնելով բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնը, նա միջամտել է Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Անդրանիկ Սիմոնյանի կողմից արդարադատության իրականացմանը։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Ստեփան Գալստյանը դատի է տվել Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին ու Պաշտպանության նախարարությանը, պահանջում է վերացնել իրեն պահեստազոր ուղարկելու հրամանը։ Հիշեցնենք, 2021 թվականի հոկտեմբերի 2-ին Ստեփան Գալստյանը ձերբակալվել, ապա կալանավորվել է անորակ հրթիռների գործով։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Զվարթնոց միջազգային օդանավակայանում։ Ժամը 23-ի սահմաններում քաղաքացու ինքնազգացողությունը վատացել է և սպասասրահում հանկարծամահ է եղել։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզել են մահացածի ինքնությունը։ Նա Երևանի բնակիչ 79-ամյա Վլադիկ Բարսեղյանն է, որը Ռուսաստանից վերադարձել էր Հայաստան։ Քնչական կոմիտեն քրեական վարույթ է հարուցել լրագրող Նաիրի Հոխիկյանի գործով։ Նա Facebook-յան էջում վիրավորանքներ էր գրել դատավոր Էդգար Հովանեսյանի հասցեին, որը վճիռ էր կայացրել Հոխիկյանի գործով և նրա դեմ հայցը մասնակի բավարարել էր։ Լրագրողին մեղադրանքի առաջադրվել, նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը։ Նախաքննությունը շարունակվում է։ Քնչական կոմիտեն վարույթ է հարուցել գույքի ոչնչացման հատկանիշներով։ Երևանի բնակիչ 30-ամյա Արման Հովանեսյանը դիմել էր ոստիկանություն, հայտնել, որ ապրիլի 1-ին ալրաղաց գործարանում փլուզման հետևանքով տուժել է իրեն պատկանող խաղալիքների պահեստը, ըստ ուժողի մոտ 300 միլիոն դրամի չափով։ Քննիչի որոշմամբ նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում ապրանքագիտական։ Երևանի բնակիչը 2019 թվականի նոյեմբերից Telegram-ում առցանց խանութ հարթակներ է ստեղծել թմրանյութ է վաճառել։ Շուրջ 3 տարի նա վաճառել է Շոկո անունով հայտնի թմրամիջոցը, իսկ գումարները ստացվել են տարբեր անձանց անունով գրանցված, բայց իրեն պատկանող էլեկտրոնային դրամապանակներին։ Երևանցուն և նրա կնոջը մեղադրանքի առաջադրվել գործը հանձնվել է դատարան։ Լոռու մարզում 3 ժամը 15-ի սահմաններում Շիրակի մարզի 43-ամյա բնակիչ Նիր Ռենո Մակրիշի ավտոմեքենայով Տաշիր Մեծավան ավտոճանապարհի 6-րդ կիլոմետրին դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց ու գլխի վեր շրջվելով հայտնվել ճանապարհի աջակողմյան հատվածում։ Վթարի հետևանքով վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Տաշիր բժշկական կենտրոն։ Վիրավորն աշխատում է Տաշիրի հայ կաթոլիկ եկեղեցում որպես հոգևոր հովիվ։ Քնչական կոմիտեն պարզել է մարտի 26-ին տեղի ունեցած դանակահարության մանրամասները։ Այդ օրը գիշերը պարեկները ծառայության ընթացքում Բաղրամյան պողոտա 3 հասցեի մոտ նկատել են անօգնական վիճակում գտնվող մի քաղաքացու, նրան բուժօգնություն ցուցաբերել մինչև բժիշկների ժամանելը։ Արդեն հիվանդանոցում բժիշկները հայտնում են, որ վիրավորն իրենց մոտ է ընդունվել նստատեղի շրջանի ցակած կտրած վերքեր ախտորոշմամբ։ 33-ամյա Երևանցին, ըստ նախնական տեղեկությունների, նկատել է միմյանց հետ վիճաբանող 3 քաղաքացու և մոտեցել նրանց դիտողություններ արել, որի ժամանակ էլ նրանցից մեկը իր մոտ եղած սուր առարկայով հարվածներ է հասցրել նրան։ Իրավապաններն այժմ որոնում են եռյակին։
Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի տարածքային ստորաբաժանումների ինչպես նաև հատուկ նշանակության գումարտակի ծառայողներն ամենօրյա ռեժիմով շարունակում են ապօրինի թմրաշրջանառության դեպքեր բացահայտել։ Մարտի 30-ից ապրիլի 5-ը արձանագրվել են 30-ից ավելի բացահայտում։ Մասնավորապես Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ինչպես նաև կենտրոնական Էրեբունու ու Քանաքեռ Զեյթունի, Մաշտոցի, Նոր Նորքի, Արաբկիրի, Մալայցիայի եւ Շենգավիթի բաժինների ինչպես նաև մետրոպոլիտենի պահպանության բաժնի ծառայողների միջոցառումների արդյունքում հայտնաբերվել են տարբեր քաշերով ու փաթեթներով մեթամֆետամինի, շոկոյի, մարիխուանայի նմանվող զանգվածներ ու նմանատիպ զանգվածներով կաթուցիչներ, կանեփի սերմեր, ինչպես նաև քացախաթթվի անհիդրիդի նմանվող լուծույթ։ Ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարը, որպես ներքին գործերի նախարարության ոստիկանության գործնեության առաջնային ուղղություն, հետևողականորեն շարունակվում է։ Ապրիլի 6-ին ժամը 18:30-ին Լոռու մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Ալավերդի բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ անգիտակից վիճակում իրենց մոտ տեղափոխված 84-ամյա Նինա Տիտանյանը հիվանդանոցում հանկարծամահ է եղել։ Ապրիլի 7-ին դատաբժշկական փորձաքննության արդյունքում պարզվել է, որ օձուն բնակավայրի 84-ամյա բնակչուհու մահվան պատճառը հետևանքային հանգամանք եղել են գլխի փակ տրավման և կողերի բազմաթիվ կոտրվածքները, որոնք մինչ հետազոտությունը չեն երևացել։ Ոստիկանության Թումանյանի բաժնի քրեական հետախուզների և համայնքային ոստիկանների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Օձուն գյուղի 34 տարեկան և 30 տարեկան երկու տղամարդիկ ապրիլի 6-ին ժամը 17:20-ին գյուղի մշակույթի տան հարակից փողոցում ՎԱԶ 21063 մակնիշի մեքենայի ինքնաշեն կցորդիչով անզգուշությամբ հարվածել են փողոցով անցնող 84-ամյա կնոջը, ինչից հետո նրան անգիտակից վիճակում տեղափոխել են Ալավերդի բժշկական կենտրոն, որտեղ էլ նա մահացել է։ Տղամարդիկ նշված հանգամանքը գաղտնի են պահել։ Օձունցի 34 և 30-ամյա տղամարդիկ ներկայացվել են ոստիկանության Թումանյանի բաժին, որտեղ խոստովանել են կատարածը։ ՎԱԶ 21063-ը տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, տղամարդիկ և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Թումանյանի քնչական բաժին։ Ապրիլի 5-ին նույնպես արդյունավետ էր վաղարշապատի ոստիկանների ուժեղացված ծառայությունը։ Բաժնի պարեկապահակետային ծառայության դասակի աշխատակիցներն առավոտյան 10:30-ին Էջմիածին մարգարաճանապարհին ձերբակալել և բաժին են տեղափոխել Էջմիածնի 23-ամյամի բնակչի։ Խուզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվել է օդաճնշիչ ատրճանակ։ Նույն օրը երեկոյան 17:30-ին թմրանյութ պահելու համար Փարաքար Նաիրի ճանապարհին ձերբակալվել և բաժին է տեղափոխվել Մայրաքաղաքի Նոր Մարաշի 33-ամյամի բնակիչ։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել դեղնականաչավուն զանգվածով երկու փաթեթ։ Նա հայտնել է, թե թմրանյութն իրենն է պատրաստել է վայրաջ կանեփի թփերից։ Մոտ ժամուկես անց վաղարշապատի պարեկապահակետային ծառայողները ձերբակալել և բաժին են տեղափոխել Ակնալիճ գյուղի 39-ամյամի բնակչի։ Կասկածանքը նույնն էր ապօրինի թմրանյութ պահելը։ Անձնական խուզարկությամբ տղամարդու մոտ հայտնաբերվել են դեղնականաչավուն զանգվածով երեք փաթեթ, մեկ փաթեթ կանեփի սերմ և մոխրացած հետկերով երկու կաթուցիչ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Վաղարշապատի բաժնի Արմավիրի մարզային վարչության և ոստիկանության տարածքային մյուս ստորաբաժանումների հակաթմրամոլային միջոցառումները շարունակվում են։ Ապրիլի 3-ից 10-ը Մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4289 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 96 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 185 առանց վարորդական իրավունքի վկայականի 302 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 54, չամրակապված վարելու 108, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 277, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 234 իրավախախտումներ, 196 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 458-ը տեխնիկական զննություն չանցած, 91-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 92 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5818 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 202 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 111 առանց վարորդական իրավունքի վկայականի 369 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 62, չամրակապված վարելու 771, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 125 իրավախախտումներ, 284 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1172-ը տեխնիկական զննություն չանցած, 50-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 20 անձ։
Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները ապրիլի 3-ից 10-ը Արմավիրում, Արարատում, Վայոցստորում եւ Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 1220 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 15 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 15 վարորդ, 7 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 24-ը թաղանթապատված դիմապակիով, 45-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։